ընդունել է սա ամեն ինչից, որ ապրիլյան պատերազմի օրերին ուղարկված ամբողջ օգնությունը կամ դրա մի մասը ամբարվել է Մամեդ Գրիգորյանի պահեստին։ Ներառյալ ներողություն սիմվորական։ Բերեք հասկանանք ինչ ասել է, ինչից եք տեղյակ։ Ձեր ասած իրերի եւ առարկաների, որոնք ուղիղ վերաբերվում են պաշտպանության նախարարության եւ արտադրված են զինվորների համար, օրինական կարգով փոխանցվել են երկրապարտ կամավորական միությանը երկու հիմնական ճանապարհով։ Երկրապարտ կամավորական միությունը արդեն շուրջ 20 եւ ավելի տարիներ ամենամյա բանակումներ է իրականացնում ակտիվ պահեստազորի, որի ժամանակ դումում է պաշտպանության նախարարությանը եւ ստանում է տարբեր տեսակի պիտույքներ։ Սա մեկ։ Երկրորդը, ապրիլյան պատերազմի ժամանակ եւ մի քանի ամիս դրանի ընթացքում եղել են, գիտեք, կամավորական խմբեր, որոնք եղել են Արցախում եւ պաշտպանության բանակի մատակարարման, պաշտոնական մատակարարման վրա են եղել, այսինքն հստակ ստացել են սնունդ, հանդերձանք եւ այլն։ Հիմա կոնկրետ այս երկու ճանապարհներից ո՞ր մի մասի պիտույքների, սնունդի եւ մնացածի մասին է խոսքը, որը գտել են, դա չեմ կարող ասել, դա ցույց կտա քննությունը։ Ձեզ համար հատկապես զենք զինամթերքին հայտնաբերված, դա օրինականներ ինչպես կարելի էր օրնակություն հատ ավտոմատ ձեռք բերել, պահել այդ համուշտների ծավալը։ Ես իրավասու չեմ նման հարցերը պատասխանելու, գիտեք, կա քննություն, ցույց կտա այդ ամեն ինչը, որն էր օրինական, որն էր օրինական, բայց իհարկե այնտեղ կային զինացողներ, որոնք ոչ մի կերպ օրինական չեն կարող։ Այդ ամենը նա շտապօգնության մեքենան, որը վիրաբերվել էր պաշտպանության եւ մի շարք այլ մեքենան։ Նվիրաբերված իրերի եւ առարկաների մասով ես պաշտոնական որևէ բան չեմ կարող մեկնաբանել, որովհետեւ ցույց տվեք մինչև վերջ ասեմ։ Ես ասեցի, դրա համար պետք է տարանջատեք այն իրերն ու առարկաները, որոնք պաշտպանության նախարարությունից օրինական կարգով հատկացվել են, սակայն չեն կիրառվել ըստ նպատակի, դրանք առանձին հարց են, դրանք ուղիղ կապ ունեն պաշտպանության նախարարության տրվածի հետ։ Այն իրերն ու առարկաները, որոնք դպրոցներից, համայնքներից, Ռուսաստանից, չգիտեմ, տրանսպորտային միջոցներ են, կապի համակարգեր են, ինչ են, տեղ չեն հասել, սրանց մասով ես չեմ կարող։ Իսկ բնա ղեկավարություն չէր կասկածել, օրինակ Մամբել Գրիգորյանը տեղ չի հասցնում։ Ես ասում եմ, շուրջ 20 եւ ավելի տարիներ Եվրոպական կամավորական միությունը ամեն տարի բանակումներ է իրականացնում հարյուրավոր պայստազորայինների, այդ թվում նաև երիտասարդների, եւ դրա համար դիմում ու ստանում է համապատասխան իրեր եւ առարկաներ։ Բայց այլ լիազորություններ պաշտպանության նախարարությունը վերահսկողական չունի։ Իսկ դա այս պատրաստումից հետո ԵԿՄ-ի գույությունը այլևս առանց իրավասու չեմ մեկնաբանելու։ Բերեք ես դա չմեկնաբանեմ։ Պարոն Հովանեսյանից սնունդը, որ ենթակա չէր վաճառքի, սնունդը հատկացվում է, ասեցի արդեն, երկու հիմնական ճանապարհով է հատկացվել՝ բանակումների համար, ինչպես նաև կամավորների առաջնագծում ծառայելու ընթացքում։ Հատկացվել է պաշտպանության բանակի կողմից։ Բայց եթե իր նպատակին չի ծառայել, դա արդեն քրորեն պաշտպանի